Գոհար համույթի հիմնադիր եւ մեկենաս Հարութ Խաչատուրյանը հանդես եկավ եւս մեկ ինքնատիպ ու ազգանվեր գործով եւ կրկին Գոհար անունով։ Բեյրութում բացվել է Գոհար երկարանների, երաժշտական ձեռնարկների եւ բարարանների նախատիպը ճանաչող հանրային գրադարանը։ Երկը, Այբենգիմն ու Կիլիկիո հպարտ թագավորության թանկարժեք մասունքները հավատարիմ ընկեր ու մշտական ուղեկից են Խաչատուրյան ընտանիքի համար, որ փոխանցվում է սերնդը սերունդ։ Մեր դունը միշտ եղած է երկարաններ, եւ միշտ էլ երկած ենք։ Մեր դունը բաբաս մեզի երկարան գպեր էր, ինքը գերքեր, մենք էլ հետը գերքեինք։ Եվ երկը մեզի ընկեր եղած է միշտ։ Կորձի բաճարով երբ որ գջամփորդե աշխարհ ամենտեղ, ազ սկիզ բաբայիս հետ, եւ վերջին առանցին, ամենք ուր որ կացած եմ, եւ հետս դարած եմ երկարան, եւ հետս բերած եմ երկարան։ Գեղեցիկ ու հայրենանվեր ավանդույթը զավակները հավատարմորեն շարունակել են եւ դրսեւորել գեղեցիկ տարբեր նախաձեռնություններում, դրանք նվիրելով ի հիշատակ իրենց հոր Արամ Խաչատուրյանի եւ ի հարգանք մոր Գոհար Խաչատուրյանի։ Գոհար գրադարանը Հարութ Խաչատուրյանի 30-ից 40 տարիների աշխատանքի արդյունքն է, որը Լիբանանահայ Խաչատուրյան ընտանիքը նվիրել է այս տարի հայության համար կարևոր երկու հոբելյաններին՝ Հայկական գրատպության 500-ամյակին և Սայատնովայի 300-ամյակին։ Գոհար գրադարանում կա ավելի քան 1400 երկարան, որոնցից ամենահինը 1833 թվականի Էջմիածնի տպագրությանն է։ Այստեղ այս ելուները կարող են գտնել նաև 400 բառարաններ, որոնցից ամենավաղ տպագրությունը 1749-ի Վենետիկյան հրատարակությանն է։ Գոհար երաժշտական գրադարանում հնարավոր է ինչպես կարդալ, այնպես էլ ակնդրել և ունկնդրել 600 ձայնապնակները, 550 խտասկավարակները, 400 տեսասկավարակները, 250 ձայներիզները այցելուին կօգնեն ավելի ծանոթանալ հայկական մշակույթի դարավոր ժառանգությանը։ Կոհար բիդելա Կոհար քրատարան բաց հանրույթին, ով որ գուզե գրնակալ երկը քիրկերը նայի դիդել բաջանի գործիկա, ով որ գուզե գրնակալ երկը զադել քիրկերը նգարել բաջանել, աս ամենը դրամատրած է հանրույթին առանց ծախսի։ Գոհար գրադարանի բացման առիթով Խաչատուրյան ընտանիքը ներկայացրել է նաև Գոհար երկարանը, որի աշխատանքները սկսվել են դեռևս 1995 թվականից։ Երկարանը սկսավ կործել 95 թվականին աշխատեցան վրան, բայց զանազան պատճառներով գամաց կամ հետացկված էր, ուրեմն ջիկ եղավ, որ այս առիթով անալ վերջանա։ Երկարան ուրեմն վերջացավ մի քանի շաբաթ առաջ միայն, եւ շատ ուրախ ենք, որ քրատարանին հետ միադեղ եղավ։ Գոհար երկարանը երկլեզու է՝ անգլերենով եւ հայերենով։ Երկարանում զետեղված են բոլոր ժամանակների սիրված ու ճանաչված երգերը։ Ամեն տեսակ երգեր կան, քուսանական 200 տարվա երկեր են, մինչև արորիա երկերը, որ Հայաստան երկվին։ Այն երկերը, որ հայդունի մեջ աշխարհի դարած հայերուն գոմե երկված է, երկարաններ չնված է եւ դուներուն մեջ երկված է։ Ազգային արժեքների ոչ միայն պահպանման, այլև ճշգրիտ փոխանցման մշակույթն է արտահայտվում Գոհար գրադարանում, եւ ամեն ոք, ով այցելում է գրադարան, առանձնակի ջերմությամբ է լցվում այն գործի հանդեպ, որ կատարել է եւ շարունակում է կատարել Խաչատուրյան ընտանիքը։ Դղոցս կմաղթեմ, որ նախ առողջություն, երկրորդ միշտ լավ պայմաններում մեջ մնան եւ աս շարունակեն ասքին եւ հայրենիքին օգտակարանան։ Թերևս երաժշտությունն այն լեզուն է, որով կարող են շփվել բոլոր ժողովուրդները եւ հասկանալ միմյանց։ Գոհար գրադարանը տալիս է այդ հնարավորությունը ցանոթանալու, շփվելու երկարվեստի հետ։ Հիանալի հավատացումն է եւ աշխարի վրա, ասենք այս կան շատ չիգա մեկ հոգիի պատկանող։ Այսպիսի ասենք արժեչամբերու վրա հիմնված քրատարան մը it's unique, ինչպես կսենք անգլերեն, դեսագը չիգա ուրիշ երկրներու մեջ։ Պարզապես ուրախ եմ այսքան ընդիր եւ հազվագյուտ քրկերո մեջ գտնվելուս։ Գոհար քրատարանը անշուշտ մյուսներեն շատ կդարբերի, որովհետեւ մասնակիտական քրատարանը լալով բարձ քրկերու հավաքածոչ է։ Ենթադրեմ, որ ուսումնասիրության կենտրոնի պիտի վերածվի աս, մախտանքս է, որ վերածվի ասիկա։ Մեզի համար մեծ արժեք ունի եւ մեր սերունդը, մեր հայությունը
գրնա սնունդ առնել կալ աստեղ և գարտար և զարկանալ։ Գրադարանում կան նաև հայկական մանրանկարչության օրինակներ, ձեռագիր գրքեր, Կիլիկիայի թագավորության վերաբերյալ ձեռնարկներ և Կիլիկիո դրոշների ու դրամների հավաքածու։ Գոհար գրադարանը որպես մի քաշ եկավ ավելի ամրապնդելու հայ մշակույթի հիմքերը։ Շատ մեծ արժեք կներկայացնեն ասիկա մեզիպես երիտասարդներում, որոնք հայ մշակույթի և հատկապես հայ երկի բաբանումը իրենց համար առաջնակարգ աշխարհանք կնկատեն։ Այս գործը պետական մագարտակի գործ է, պետություններու գվայել է միանաց գործը, սակայն Հարութը և Խաչատուրյան ընտանիքը մեզի վարժեցուցած են իրենց մեծ գործունեություններով։ Ուր որ հայ երկի ծանոթությունը սեր և պաշտամունքը գա, ինձ համար նաև հուզիչ երևույթ է։ Գոհար գրադարանի գրապահարաններից դիտողին է նայում դարերի պատմություն ունեցող հայ գիրքը։ Երաշտական սենյակների դռները բացվում են խորունկ մեղեդիներով, իսկ պատերից և աստիճաններից քեզ է ուղեկցում հարազատ մի շունչ, որը ականջիտ մեղմ շշնջում է հայ երգ, այբենգին, Կիլիկիո հպարտ թագավորություն, հայի ճանապարհի սուրբ մասունքներ, որ շարունակում է պահպանել, տարածել ու հարստացնել Խաչատուրյան ընտանիքը, իդեմս Հարութ Խաչատուրյանի։